Շնորհակալություն, հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի գործընկերներ, պարոնակ և դիկին մարզպետ, բոլորիդ ողջունում եմ։ Քանի որ նախորդ անգամ իմ գործընկերները առիթ են ունեցել արդեն ներողություն, պարոն Սամսյան, ես ներողություն եմ խնդրում, խնդրում եմ հետևում դուրը փակել։ Ներողություն, կարող եք։ Շնորհակալություն։ Տրանսպորտի մասը և էներգետիկ մասը քնարկել, մյուս ոլորտներին այսօր կանդրադառնանք, բայց միջայտ ընդհանուր թվեր ներկայացնեմ։ Մասնարարապես նախարարությանը այս տարի նախատեսված է հատկացնել ծախսային մասով 298.6 միլիարդ դրամ, այս գումարը նախորդ տարվա համեմատ 9%-ով ավելին է, և այս գումարը կազմում է մեր ամբողջ բյուջեի 11.5%-ը։ Ընդհանուր առմամբ 23 ծրագիր է նախատեսված իրականացնել 137 միջոցառումներով։ Տրանսպորտի ոլորտին 119 միլիարդ դրամ է նախատեսված հատկացնել, ջրային ոլորտին 49.6, էներգետիկ ոլորտին 27 միլիարդ և տարածքային կառավարման ոլորտին 137.8 միլիարդ։ Նշեցի, որ տրանսպորտ էներգետիկա քնարկվել է, հիմա անդրադառնանք մյուս ոլորտներին։ Ամենախոշորը տարածքային զարգացում ծրագիրն է, այս ոլորտով նախատեսված է 99 միլիարդ դրամ 23 թվականի բյուջեով, որը նախորդ տարվա համար 15.5 միլիարդ դրամով ավելին է։ Այստեղի միջոցառումները հետևյալն են. նախ ֆինանսական աջակցություն տեղական ինքնակառավարման մարմիններին կամ այսպես կոչված դոտացիա, որտեղ մենք ունենք 8.5% աճ կամ 5.5 միլիարդ դրամ, և այդ գումարը կազմում է 69.8 միլիարդ դրամ, որ հաջորդ տարի կհատկացվի համայնքներին։ Մյուս խոշոր միջոցառումը դա սուբվենցիոն ծրագրերն են, որը 23 թվականին նախատեսված է 22 միլիարդ դրամ, ինչը 22%-ով ավելին է, քան այս տարի 18 միլիարդ դրամ էր այս տարի նախատեսված։ Ընդ որում սուբվենցիաների մասով նշեմ, որ մենք ինչքան էլ բյուջեով հատկացնում ենք, հաճախ դա փոփոխելու կարիք է լինում, որովհետև երբեմն պլանավորելը բարդ է, գիտեք, որ կան ծրագրեր, երբեմն չեն ավարտվում, կամ նախորդ տարվանից կան ծրագրեր, այդ տարին ավարտվում, կարծում ենք այս 22 միլիարդ դրամը կարող է չբավարարել, հաշվի առնելով մեր տեմպը, բայց բոլոր դեպքերում, երբ մենք նման խնդիր ենք ունեցել, կառավարությունը իհարկե համալրել է։ Մյուս միջոցառումը այս ուղղությամբ դա ծամանամերձ համայնքներին աջակցություն է, 973 միլիոն դրամ է նախատեսված, գիտեք, որ մեր 23 համայնքների 82 բնակավայր էր, նախկինում 81 էր, վերջերս ևս 1 բնակավայր ենք ավելացրել, սահմանամերձ բնակավայրի կարգավիճակ ունեն, և այդ բնակավայրերում մենք էլեկտրաէներգիայի, գազի, ոռոգման ջրի մասնակի և գույքահարկի հետ կապված վճարումներ իրականացնում կառավարությունը, այս տարի նախատեսված է այդքան, ընդ որում այս գումարն էլ, եթե այնպես ստացվի, որ մեր հայրենակիցները ավել ծախսեր կանեն, նշված ուղղություններով կառավարությունը կհամալրի։ Առանձին կետով ունենք Երևան քաղաքին սուբվենցիաների տրամադրում, սա 5.4 միլիարդ դրամ է, բայց այս միջոցառման ներսում գտնվող ծրագրերը նոր չեն, դրանք ժամանակին քաղաքային զարգացում ծրագրի ներքո էր արվում, հիմա մենք առանձնացրել ենք և անվանակոչել ենք սուբսիդավորում կամ սուբվենցիաներ Երևանի քաղաքապետարանին, որի մեջ ասֆալտապատման կամ ճաքալցման աշխատանքներ են, լուսավորության հետ կապված և էլեկտրատրանսպորտի հետ կապված աշխատանքներ։ Մենք նոր հատկացում ունենք կամ նոր ուղղություն ունենք, վերաբերում է, գիտեք, որ ռոյալթիների վերաբերյալ օրենք ընդունեցինք, որ վճարումներից 2%-ը վերադարձնենք համայնքներին, և ահա կարիք է առաջացել բյուջեում դա ամրագրել, 874 միլիոն դրամ է նախատեսված, որպեսզի կառավարությունը հատկացնի համայնքներին այդ օրենքի կամ ծրագրի շրջանակներում։ Մյուս խոշոր ծրագիրը քաղաքային զարգացումն է, 23.4 միլիարդ դրամ է նախատեսված, այստեղ հիմնականում խոսքը Երևանի և Գյումրու մասին են, ես մի քանի թվեր նշեմ, հատկապես մեծ մասը Երևանն է վերաբերում, Երևանի գործընկերները
կմանրամասնեն։ Մասնավորապես նախատեսվում է Երևանի համար, գիտեք, ավտոբուսներ ձեռք բերել, հաջորդ տարի 11.3 միլիարդ դրամ է բյուջեում հատկացված այդ գործընթացի համար, ինքը մրցութային գործընթաց է և մոտենում ենք գնման և վճարման փուլին, այսպես ասած։ Իսակով Արշակունյաս ճանապարհահատվածի կառուցումն է նախատեսված, 3.1 միլիարդ դրամ հատկացված է դրա համար, Ջրվեժում ավտոբուսների, այսպես ասած, դեպո է կառուցվում, որը իրենից մի շարք ենթակառուցվածքները ենթադրում, կայանատեղից սկսած մինչև լիցքավորման, սպասարկման և այլ ծառայություններ 3 միլիարդ դրամ է նախատեսված, մետրոպոլիտեն ծառայությունների համար 2.7 միլիարդ դրամ է նախատեսված, Աջապնյակի նոր ենթադրյալ կառուցվելիք կայարանի համար, գիտեք, նախագծման փուլ է, որի վճարգումարների մի մասը այս տարի վճարել ենք, հաջորդ տարի 1.1 միլիարդ դրամ է նախատեսված։ Մենք Գյումրիում խոշոր ծրագրեր էինք վերջին տարիներին իրականացնում, որը 23 թվականին, այսպես ասած, ավարտական փուլ է մտնում և 700 միլիոն դրամ է նախատեսված, որի մեջ էներգաարդյունավետություն է, լուսավորություն, ճանապարհներ։ Հաջորդ ծրագիրը, որ հիշատակման արժան է, դա Կոշտափոների կառավարման ծրագիրն է, մասնավորապես դա Հրազդանում իրականացվող աղբավայրի կառուցման ծրագիրն է, որը իր հետ ունի նաև ակունքում և Մարտունիում փոխաբերման կայաների կառուցում։ Մենք այս ծրագիրը ունենք հետևյալ պատկեր, այս տարի աղբավայրերի կահավորման, շինարարության ավարտման փուլ ունենք և հաջորդ տարի ունենք արդեն մեքենաների, մեխանիզմների, աղբարկների և այլնի գնման գործընթաց, որի համար 4.2 միլիարդ դրամ է նախատեսված բյուջեում։ Հաջորդ խոշոր ծրագիրը դա դպրոցների սեսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծրագիրն է, հավանաբար գիտեք այս ծրագրում 46 դպրոց է նախատեսված, 5.3 միլիարդով հաջորդ տարի գումարն ավելացել է և կազմել է 11.3 միլիարդ դրամ, իսկ ինչու է այդպես, որովհետև 20 դպրոց հիմա շինարարության փուլում են, այսինքն այս ծրագիրը շատ ակտիվ փուլում է, մենք միջև հիմա 7 դպրոց ենք ավարտել, 20 դպրոց շինարարության մեջ են, 14-ը նախագծման գործընթացում են։ Մյուս խոշոր ծրագիրը սոցիալական ներդրումների և տեղական զարգացման ծրագիրն է, 6.4 միլիարդ է նախատեսված, այստեղ նույնպես ավելացում ունենք նախորդ տարվա համար, շուրջ 2.3 միլիարդ դրամով ավելացել է այս ծրագիրը, այստեղ մանկապարտեզներ են, դպրոցների գույքեր են, համայնքներին տարբեր տեսակի տեխնիկաներ են և գույքեր են, արևային կայաներ, առողջապահական հիմնարկներին, այսինքն ինքը բավական բազմաշերտ ծրագիր է և ուրախալի է, որ այս բազմաշերտ ծրագրում նույնպես հաջորդ օրին նախատեսված գումարները ավելացել են։ Մենք ինչ վերաբերում է աջակցություն փախստականների ինտեգրման այս ծրագրին, այստեղ ունենք 400 միլիոն դրամ հատկացում հաջորդ տարի, որտեղ մի շարք ծրագրեր կան և այս միգրացիոն բնագավառում խոշոր ծրագիրը, գիտեք, ԲԳՎ-ների կամ բնակարանների գնման, ՖԿԱ-ականների տրամադրման գործընթացն էր, որը մենք այս տարի կավարտենք, հիմա մարզերից 192 հայտ ունենք և առաջիկա շաբաթներին այդ հատկացումները կանենք և ծրագիրը կավարտենք։ Ինչ վերաբերում է պետական գույքի կառավարման ոլորտին, այստեղ մենք արդեն հակառակ պատկերն է, նախանշել ենք 10 միլիարդի օտարումներ, որի արդյունքում բյուջեի այդքան գումար մուտք կանենք, պետք է ասել, որ դրա համար բավարար հիմքեր կան, հատկապես 22 թվականի պատկերը, եթե 17-ից միջև 21 թվական միջինում տարեկան 1 միլիարդի գույք է օտարվել, վարձակալության տրվել կամ այլը, հիմա այդ թիվը հնգապատկվել է 22 թվականին, մենք 200%-ից ավել որոշ ուղություններով աճում ենք, որոշ ուղություններով ավելի շատ, ուղղակի հիմա ես չեմ ուզում ձեզ ձանրացնել մասնավորեցում առանձին նշել, պետական գույքի օտարումը առանձին, վարձակալությունները առանձին, բայց այն գործընթացները, որ գնում են, խոսում են դրա մասին, որ մենք կարողանանք այդ 10 միլիարդ եկամուտը ապահովել, 22 թվականը կարևոր էր նաև նրանով, որ ոչ միայն մենք այդքան մեծ քանակությամբ օտարումներ ենք ունեցել, այլ այն գործընկերները, որոնք պետական գույք են գնել, 84 միլիարդ դրամի պարտավորություն են վերցրել, այսինքն այդ գույքերը ուղղակի չեն գնվել ու
այդպես մնան մաշվեն, այլ 84 միլիարդի պարտավորություն կա, որ ապագա տարիների ընթացքում, մի քանի տարիների ընթացքում իրենք ենթադրել այնտեղ ինչ-որ գործունեություն կծավալեն։ Ինչ վերաբերում է ջրային ոլորտին, ընդհանրապես այս ոլորտին հատկացվել է 49.6 միլիարդ դրամ, և կարևոր է, որ այս գումարներից 39.3 միլիարդ դրամ հենց կապիտալ ծախսերի համար է։ Մի քիչ առաջ այստեղ քննարկվեց հարց հնչեց, որին ենթադրյալ հիմնականում մենք պետք է պատասխանեինք, պատասխանը կարծում եմ սա է, որ 39.3 միլիարդ դրամ հենց ջրային ոլորտի կապիտալ ծախսերի համար հատկացվել է, այսինքն կառավարությունը հետևողականորեն բավական մեծ գումարներ է ներդրում, որպիսի ոռոգման ցանցերը, որվա կարգավորիչ ջրամբարները և ընդհանրապես ջրային ոլորտի տարբեր համակարգեր հնարավորնս կարգավորի, իսկ այն ինչ ենթադրում է բոլորիս երազանքն է, դա շատ թանկ արժի։ Ինչի մասն է խոսքը, եթե մենք ուզմենք ամբողջ երկրում շատ լավ ոռոգման համակարգ ունենանք և մեր գրեթե բոլոր տարածքները, որտեղ ենթադրյալ ինչ-որ գյուղատեսությամբ ենք զբաղվում, ոռոգենք, դա Հայաստանի այսօրվա բյուջեից ավել գումարի կարիք կա, որպեսզի այդպիսի պատկեր ունենանք, բայց պետք չէ, այսպես ասած, նեղ սրտել նրանով, որ եթե նայենք տարիների տենդենսը, կտեսնենք, որ բավական մեծ ծավալի աշխատանք է արվում եղած համակարգերի վերանորոգման, նոր ջրագծերի կառուցման, ջրամբարների կառուցման, գիտեք, մեծ ծրագիր ունենք օրվա կարգավորիչ ջրամբարների, որոնք ենթադրյալ ոլորտը կբարելավեն կամ առկա խնդիրները կմեղմեն։ Այստեղ եթե մի քանի ծրագրի մասին խոսեմ, 49.6 միլիարդից 32.8 միլիարդը դա ոռոգման համակարգերի առողջացում հենց ծրագիրն է, որտեղ կարևոր է Վեդու ջրամբարի ավարտը, վերջապես կարծես 23 թվականին կավարտենք, 4.9 միլիարդ դրամ է նախատեսված, կսկսենք ԿԱՊՍ-ի շինարարությունը, մենք այս նախադասությունից առաջ մի բայց կա, դա հետևյալն է, ունենք մի չինական մասնակից ընկերություն, որի հետ հիմա հասել ենք պայմանագրի կնքման փուլին։ Եթե այս նոյեմբեր-դեկտեմբեր ամսին ամեն ինչ նորմալ գնա, մենք իրենց հետ կկնքենք պայմանագիր և 23 թվականին կսկսենք ԿԱՊՍ-ի ջրամբարի շինարարությունը, որի համար 10.6 միլիարդ դրամ է նախատեսված, այսինքն մենք ենթադրում ենք և մեր կողմից, այսպես ասած, ամեն ինչ անում ենք, որ այդպես գնա ու այս գումարը արդեն շինարարության համար ծախսենք։ 5.5 միլիարդ ոռոգման համակարգերի զարգացման համար է նախատեսված, մենք օրվա կարգավորիչ փոքր և միջին ջրամբարների համար 1.1 միլիարդ դրամ ենք նախատեսել, սա հիմնականում ևս 9 ջրամբարի նախահաշվային աշխատանքները պատվիրելու համար է, մենք գիտեք կառավարության 21-26 թվականի ծրագրով 15 ջրամբար ենք նախանշել կառուցել, դրանցից 6-ի նախագծերի մրցույթները այս տարի արել ենք, 9-ը պլանավորում ենք 23 թվականին այս գումարը դրա համար է։ Ունենք օրվա կարգավորիչ 31 ջրամբար, դրանց նախագծերը հիմա ընթացքի մեջ են, մենք առաջիկայում նախագծերը կունենանք և որոշներում կսկսենք նաև շինարարությունը, որի համար 1.5 միլիարդ դրամ է բյուջեում 23 թվականին նախատեսված։ Այստեղ կա հիմնանորոգումների համար, խորքային հորերի, գետերի, հեղատների մաքրման, ես տարբեր թվեր կան, մեր նախարարության գումարները այնքան մեծ է, որ մի միլիարդից քիչ ալինում չեմ կարդում, 400 միլիոն, 900 միլիոն և այդպիսի տարբեր գումարներ։ Մենք ունենք ջրամատակարման ջրահեռացման համակարգի բարելավման ծրագիր, սա նույնպես խոշոր կարևոր ծրագիր է, 15 միլիարդ դրամ է նախատեսված և 3.2 միլիարդ դրամով ավելին է, քան այս տարի, և այս գումարների 96.5% հենց կապիտալ ծրագրեր են։ Այստեղ նույնպես հանրապետության բազմաթիվ բնակավայրերի է վերաբերում, այդ թվում Երևան համայնքի 2.8 միլիարդը Երևան համայնքի ջրամատակարման բարելավման ծրագիրն է։ Ընդհանուր առմամբ երևի այսքանը, եթե հետ գանք մի քանի թիվ նշենք, Երևան քաղաքին այս տարի հատկացումները 6.2 միլիարդ դրամով ավելացել են, դա 28%-ով ավել է, քան 23 թվականին 28%-ով ավել, քան 22 թվականին, դոտացիան 5.5 միլիարդով է ավելացել կամ 8.5%-ով, սուբենցիան 4 միլիարդով կամ 22%-ով,
Դպրոցների համար նշեցի 5.3 միլիարդ դրամով է ավելացել, սոցիալական ծրագրերով 2.3 միլիարդ, եւ նշեցի, որ մեր նախարարության բյուջեն 23-ին, 22-ի համեմատ 9%-ով ավել է, կամ հանրապետության ամբողջի մեջ 11.5%։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, խնդրեմ, պարոն Խաչատրյան։